Սիրելի ժողովուրդ, մարդ իր կյանքում մեկ անգամ կարող է սխալվել, կամ մեկ անգամ կարող է խաբվել։ Այո, 18 թվականին մեր ժողովուրդը խաբվեց, քաղաքական կուսակցություններն էլ խաբվեցին, սխալվեցին։ Դրա համար շատ թանկ վճարեցինք։ Երկրորդ անգամ չպետք է խաբվեինք, դա անթույլատրելի էր։ Բայց կարողացավ երկրորդ անգամ էլ խաբել մեր ժողովրդին, գալ եւ շարունակել այն զիջումները, որ քիչ առաջ ասեցի։ Բայց երրորդ անգամ խաբվելը անդառնալի է լինելու։ Երրորդ անգամ խաբվելը եւ սխալվելը շատ ծանր հետևանքներ է ունենալու։ Հետևաբար, այս ստին, կեղծիքին, անարժանապատվությանը պետք է մերժենք ու մերժենք միասնաբար։ Ինչ ենք ասում այս ամեն ինչի դիմաց։ Շատ պարզ մի բան, ժողովուրդ ջան։ Ասում ենք, օգնեք մեզ, միասին կառուցենք անվտանգ եւ մրցունակ Հայաստան։ Ասում ենք, օգնեք մեզ, կառուցենք անվտանգ Հայաստան, որպեսզի դուք ապրեք պաշտպանված, դուք ապրեք բարեկեցիկ, դուք ապրեք արժանապատիվ։ Այս վիճակը մեզ չի սազում, ամոթ է։ Այս վիճակից մենք պետք է դուրս գանք ու նորից եմ ասում, այս սուտը, կեղծիքը ու չարիքը մերժենք միասնաբար։ Համաձայն եք։